պարզապես մամուլում, որ հնարավոր է թանկացում, դա ինչքանով է մեր քաղաքացիների մտավախությունը տեղին։ Մեր մոտ տրանսպորտի կապի նախարարությունը առայժմ այդպիսի քննարկումներ չեն սկսվել, եթե սկսվեն, ես ձեզ անպայման տեղեկանալ։ Քաղաքապետարանի մասին իսկ տրանսպորտի կապի վարչության պետի, դա կապվում է դրա հետ արդյոք, հնարավոր համարում։ Մեզ մոտ առայժմ այդ ուղղությամ ոչինչ չի կատարվում։ Այս դիմումներ ստացել եք, դիմումներ շատ ունենք։ Թանկացման մասին դիմումներ։ Այսինքն այդ լիցենզավորված կազմակերպությունը գինել են, չէ՞, իրանք ներկայացնում, իրանք ներկայացնում են ավելի բարձր գին։ Մեզ մոտ այդ ձեր չի կատարվում կարգը այնպես, ինչպես ասում եք, մեզ մոտ, ես նորից կրկնում եմ, այդ կարգի քննարկումներ չեն սկսվել, ահազանգեր կան, երբ որ քննարկումներ սկսենք, անպայման բոլորին տեղյակապահենք։ Պարոն Բեկյանը, հարկային մասով հաստ ոլորտների եթե վերցնենք ձեր, բայց այստեղ թե։ Չլսեցի։ Արդյունքները կլուսաբանենք, դուք ինքներդ բոլորը կտեսնեք։ Գիտեք, ուսումնասիրությունները անելուց հետո մանրամասը կներկայացնենք։ Ես չեմ ուզում բաներ ասեմ, որոնք վերջնական ուսումնասիրության արդյունքները չունեն և հետո իմ ասածները կողմնի։ Մանրամասը բոլոր ուսումնասիրությունները հարկային պարտավորությունների ուղղությամբ կներկայացվի ձեզ բոլորին, կներկայացվի ովքեր են թերացել, կներկայացվի ովքեր կպատժվեն, կներկայացվի ովքեր չեն թերացել, կստանան մեր կողմից գովասանքի խոսքեր։